Դարձյալ ընթերցենք 11 համարից։ Ուստի մտքերնիդ բերեք, թե դուք ատենմը, մարմնավոր հեթանոսներ լինելով, որոնք անթլպատ կսեպվեն անոնցմե, որոնք թլպատված կկոչեն իրենց մարմնի մեջ, ձեռքով եղած։ Որ այն ատեն դուք առանց Քրիստոսի էիք, ու հեռացած էիք Իսրայելի հասարակությունեն, և օտարացած խոստումին ուխտերեն, ու հույս մնալ չունեիք, և աշխարհի մեջ անաստված էիք, բայց հիմա Քրիստոս Հիսուսով դուք, որ ատենմը հեռավոր էիք, մերձավոր եղաք, Քրիստոսին արյունովը, վասնզի անիկա է մեր խաղաղությունը, որ երկուքը մեկ հրավ ու մեջտեղի բաժանող պատը, այսինքն իրարու հետ եղած թշնամությունը իր մարմնով քանդեց։ Եվ հրամաններով եղած պատվիրանքներուն օրենքը խափանեց, որպեսզի իր մարմնով այն երկունքին տեղ նոր մարդը ստեղծե ու ասով խաղաղություն անե։ Եվ երկուքն ալ մեկ մարմին եղած հաշտեցնե Աստծո հետ իր խաչովը, վասնզի անով սպանեց թշնամությունը և եկավ խաղաղություն քարոզեց ձեզ, որ հեռու էիք և անոնց, որ մոտ էին։ Ամեն։ Այստեղ կանգ առնենք։ Պողոս առաքյալը խոսում է Քրիստոսի արած գործի մասին։ Ինչպես նա իր խաչով, իր մարմնով քանդեց, կործանեց բոլոր այն բաժանումները, որ կային ազգերի միջև։ Բաբելոնաշինության ժամանակ, աշտարակաշինության ժամանակ, երբ մարդկությունը ըմբոստացավ Աստծո դեմ և գոռոզացավ, հպարտացավ, ուզեցավ Աստծուն հասնել, Աստծուն հավասարվել, մարդկային կրոնքների գաղափարն է այստեղ թաքնված, Աստված կործանեց Բաբելոնը և լեզուները խառնվեցին իրար։ Եվ այդ պատնեշները եղան ազգերի ու ժողովուրդների միջև։ Հետո Աստված մի նոր ազգ լուսաշխար բերեց Քաղդեացի Աբրահամի միջոցով, որին տվեց խոստումներ, որի սերունդին տվեց խոստումներ, որով պիտի լույս աշխարհ բերեր աշխարհի փրկչին։ Այս ազգը ուներ ուխտեր, այս ազգը ուներ նաև առաքելություն ազգերի ու ժողովուրդների միջև։ Բայց ցավոք սրտի այս ազգը ուխտերը չպահեց, պատվիրանազանց եղավ, Աստծո դեմ ըմբոստացավ, չիրականացրեց իր առաքելությունը, մերժեց իր իսկ Մեսիային, իր իսկ ազատարարին և այսպիսով կորցրեց իր համաշխարհային դերն ու նշանակությունը։ Եվ այս ժողովուրդը, որ ուներ ուխտերը, որ ուներ խոստումները, այլ ազգերին, այլ ժողովուրդներին, նայում էր որպես օտարներ, որպես անթլպատներ, կամ ինչպես իրանք են ասում գոյ, ուղղակի գոյ, թշնամանքով լցված, բոլոր նրանց հանդեպ, որոնք ըստ իրենց չափանիշների պիղծ են։ Բայց Աստված սիրեց աշխարհը, ոչ միայն նրանց, ովքեր որ ունեին ուխտեր ու խոստումներ, ոչ միայն նրանք, ովքեր որ ունեին Աստծո կողմից ընտրություն, այլ նաև ողջ մարդկությունը։ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց։ Աստված իր որդուն Հիսուս Քրիստոսին ուղարկեց աշխարհ, ոչ միայն հրեայի համար, ապա նաև հեթանոսի համար, բոլոր ազգերի, բոլոր ժողովուրդների համար։ Հրեաները դժվարանում էին ընդունել Հիսուս Քրիստոսին, քանի որ Հիսուս Քրիստոսը կամ գալիք Մեսիային նրանք պատկերացնում էին
իրենց կաղապարների մեջ, իրենց ազգային շահերի կաղապարների մեջ։ Եվ Քրիստոսը չէր տեղավորվում այդ կաղապարների մեջ։ Նրանք ակնկալում էին, որ Մեսիան պիտի գար եւ վերահաստատեր Դավթի ֆիզիկական թագավորությունը, կործանելով ժամանակի իրենց թշնամիներին։ Այս Հիսուս Քրիստոսը դա չարեց։ Ինչու չարեց։ Որովհետև Դավթի թագավորության խոստումը հոգևոր թագավորությանն էր վերաբերվում։ Տեր Հիսուսն ասաց, Աստծո թագավորությունը չպետք է լինի այսինչ քաղաքի մեջ, այնինչ գյուղում, այսինչ երկրամասում։ Աստծո թագավորությունը ձեր սրտերի մեջ պետք է լինի։ Որովհետև նախքան Աստված, նախքան Մեսիան կթագավորի երկրից վրա, նախ նա պետք է թագավորի ձեր սրտերի մեջ, որովհետև չարյաց աղբյուրը դիվային ուսմունքները, դիվային ուսուցումները, դիվային գործունեության ակունքը մարդու սիրտն է։ Սա պետք է վերափոխել։ Երեմիա մարգարեի միջոցով Աստված նոր ուխտ է կնքում, նոր ուխտ է, ուխտի մասին է խոսում, ասում է կգա ժամանակ, երբ ես իմ ժողովրդի հետ նոր ուխտ կկնքեմ, եւ այդ նոր ուխտը ոչ թե կլինի քարե տախտակների վրա գրած, այդ օրենքը ոչ թե քարե տախտակների վրա կլինի, այլ սրտերի մեջ գրված պետք է լինի։ Եվ Աստված խոստացավ իր հոգին, Սուրբ հոգին, որ Սուրբ հոգով, որը որ կոչված է եւ Աստծո մատը, պետք է գրի Աստծո օրենքը, ոչ թե քարե սալիկների վրա, ոչ թե թղթի մագաղատների վրա, այլ մարդու սրտի վրա պետք է գրի։ Որովհետև դիվային աշխարհը իր գործունեության դաշտը ապահովում է երկրից վրա, իր շնորհիվ մարդու մտքի եւ սրտի։ Դրա համար Աստված պետք է նախ այստեղ բնակություն հաստատի եւ այստեղ բնակություն հաստատի, որպեսզի փակվի դուռը դժոխքի եւ բացվի դուռը երկնքի։ Ու ես եւ դու դառնանք ոչ թե գործիք սատանայի ձեռքերում, այլ Աստծո ձեռքերում։ Ոչ թե չարը գործենք, այլ բարին գործենք։ Մենք ապրում ենք ժամանակների վերջում, սիրելիներս։ Մենք վերջին ժամանակներում ենք ապրում եւ մենք տեսնում ենք, թե ոնց է ահագնացել դիվային աշխարհի վերջին ճիգերը կործանելու աշխարհը, կործանելու մարդկային հոգիները։ Ամեն օր մենք լսում ենք չարության վառ դրսևորումների մասին։ Ամեն օր լրատվական դաշտի, որ հետևում ես, հասկանում ես, թե ինչ սարսափելի ժամանակներում ենք ապրում։ Երեք կարդում եմ լուրերը Երևանի հեռավոր թաղամասերից մեկում, մեկը վրայերթի է ենթարկում շանը, վիճաբանություն է սկսվում են իրար հետապնդել երկու մեքենա։ Երկու մեքենա հետապնդում են իրար, մայթով քայլող մի կին իր երեխայի հետ, փոքրիկ երեխայի հետ մայթով քայլում է, այս իրար հետապնդող մեքենաներից մեկը գալիս է եւ մայթում ճզմում ու այդ կնոջը սպանում է, երեխային էլ ծանր վիճակում տանում են, հասցնում են հիվանդանոց։ Այսինքն ուր կարելի է հասնել, կարծես սատանան մեզ զրկել է բանականությունից, այն տարական հասարակ բանականությունից, իրար լսել, իրար խոսել, իրար հասկանալ, ինչ որ բոլորը ուզում են ուժ ցուցադրեն իրար հանդեպ։ Եթե մեր երկրում, մի շարք այլ երկրներում այսպես ագրեսիվ ֆիզիկական ագրեսիա է ուրեմն ցուցադրվում, շատ ուրիշ երկրներում էլ, որ թվում է, թե ավելի ցիվիլ, ավելի այսպես երկրներում էլ, տեսնում ենք անտարբերության ոգին է տիրում, որը նույնչափ, եթե ոչ ավել այսպես սարսափելի մեղք է, անտարբերություն, մեկը մյուսի հանդեպ անտարբեր են։ Անտարբեր են։ Ամեն օր հարյուրավոր երեխաներ են մորթվում, սպանվում Պաղեստինում։ Ամեն օր այրվում։ Դպրոցի էին խփել, ինչ էին խփել, երեխաները մեջ այրվում էին։ Ես տեսա այդ կադրերը։ Ոչ մեկ զեն չի անում։
Ոչ ոք չի խոսում, որտեղ նրանք արաբ երեխեք են։ Մենք մեծերս որոշել ենք, որ իրանք արաբ երեխեք են ու իրանք կարան հանգիստ սպանվեն, մորթվեն։ Մենք, երբ որ 15 թվականին, լսեք հայ ազգ, 15 թվականին, երբ որ մեզ կոտորում էին թուրքերը, մորթում էին թուրքերը, մենք հազիվ հասանք Տերզորից, հասանք Սիրիա, այդ նույն արաբները ընդունեցին մեզ, իրենց տներում ընդունեցին։ Սիրիայի համայնքը, հայ համայնքը, Լիբանանի հայ համայնքը, Հորդանանի հայ համայնքը, բուն Պաղեստինի հայ համայնքը, հա, որ հետագայում 48 թվին դարձավ Իսրայելի պետությունը։ Այդտեղ մեզ ընդունել են։ Այո, մենք շենացրել ենք նաև այդ երկրները։ Ընդամենը մի քանի տարի հետո մեր պապերը այդ երկրները սկսեցին շենացնել։ Բայց սոված ծառավ մեր, երբ որ եկանք, այդ մարդիկ են իրենց ստանդարտները բացել մեր առաջ։ Լինելով մուսուլման, ինչ կապ ունի ազգությունը։ Ինչ կապ ունի, երբ որ մարդը մարդուն է ոչնչացնում։ Տեր Հիսուս Քրիստոս եկավ, որպեսզի խաղաղություն բերի։ Խաղաղություն բերի։ Խաղաղություն բերի ազգերի եւ ժողովուրդների միջև խաղաղություն բերի։ Մեկը հենց Իսրայելի եւ հեթանոսների միջև խաղաղություն բերի։ 16-րդ համարը, որից ուզում եմ այսօր շարունակենք խոսել, ասում է. «Եվ երկուքն ալ մեկ մարմին եղած հաշտեցնե Աստծո հետ իր խաչովը, վասնզի անով սպանեց թշնամությունը»։ Միջ այդ անցյալ կիրակի մենք խոսեցինք, տեսանք, որ 15-րդ խոսքն ասում է. հրամաններով եղած պատվիրանքները, օրենքները խափանեց, որպեսզի իրմով այն երկուքին տեղ նոր մարդը ստեղծի։ Այն օրենքները, այն հրամաններով եղած պատվիրանքները, որոնք որ զատում էին, տարանջատում էին ազգերի ժողովուրդներից, հայ Իսրայելը։ Հիմա ասում է Տեր Հիսուս Քրիստոսն եկավ, որպեսզի այդ տարանջատումները վերացնի, ինքը օրենքը, օրենքի պատվիրանները, օրենքի պահանջները կատարեց, իր մահից վայրկյաններ առաջ, րոպեներ առաջ հայտարարեց կատարվեց բառը։ Մարգարեությունները կատարվեցին, օրենքը կատարվեց, առաքելությունը կատարվեց եւ հոգին տվեց։ Ինչ արեց։ Նա եկավ եւ օրենքի բոլոր պահանջները ինքը կատարեց եւ ազատեց մեզ օրենքի անեծքից։ Իսրայելը մեզ անիծված էր համարում ըստ օրենքի։ Հիմա մենք Հիսուսին հավատացողներս ազատագրված ենք անեծքից։ Եվ ասում է, նա եկավ նոր մարդը ստեղծեց։ Հիսուս Քրիստոսը եկավ ոչ թե նոր ազգ, նոր ժողովուրդ ստեղծելու, ոչ թե մեզ հայերիս հիմա էլ ընտրելու, որ մենք էլ հայտարարենք, մենք ենք հիմա ընտրված ազգը։ Ու այսպես նրանք հայտարարեն, իրանք են ընտրված ազգ, մենք հայտարարենք, մենք ենք ընտրված։ Ոչ, հիմա ընտրված ազգեր չկան։ Հիմա կա նոր մարդ հասկացությունը, վերստին ծնված, նոր ծնված մարդ հասկացությունը։ Աստծո կամքն է, որ դու նոր մարդ դառնաս, հներն անցնեն եւ ամեն բան նոր լինի։ Նոր մարդ։ Նա եկավ նոր մարդը ստեղծի։ Հիսուս Քրիստոսով մարդը նոր ծնունդ է առնում։ Եվ հներն անցնում են հին սովորությունները, հին ապրելաոճը, հին մտածելակերպը, հին կյանքի ձևը անցնում է եւ նոր մարդն է ծնունդ առնում Հիսուս Քրիստոսով, նոր մտածելակերպով, նոր արժեհամակարգով, նոր նպատակներով։ Սա է նոր մարդը։ Նոր Ադամով ստեղծվածները, մենք անցյալ անգամ խոսեցինք սրա մասին, շատ մանրակրկիտ ձևով։ Հաջորդ խոսքը, որ քիչ առաջ կարդացինք 16-րդ, ասում է. «Եվ երկուքն ալ մեկ մարմին եղած հաշտեցնե Աստծո հետ իր խաչովը»։ Երկուքը, այսինքն Հիսուս Քրիստոսին հավատացող հրեան, Հիսուս Քրիստոսին հավատացող ուկրաինացին, Հիսուս Քրիստոսին հավատացող ռուսը, Հիսուս Քրիստոսին հավատացող հայը, Հիսուս Քրիստոսին հավատացող ֆրանսիացին,
Հիսուս Քրիստոսին հավատացող թուրքը երկուսը բոլորը որպես մեկ մարմին դառնան Քրիստոսում եւ հաշտվեն Աստծո հետ։ Երկուքը մեկ արեց իր խաչով, սպանեց թշնամությունը եւ հաշտեցրեց Աստծո հետ։ Հիսուսի նպատակն էր իր մահով հաշտություն բերեր Իսրայելի եւ հեթանոսների միջեւ։ Եվ եթե մենք այսպես հետադարձ հայացք ենք նետում Հիսուսի կյանքին, տեսնում ենք, որ այդ հաշտության կոմպոնենտները երևում է այսպես, քիչ երևում է։ Նայեք, ուշադրություն դարձրեք։ Մանուկ Հիսուսին գալիս են երկրպագելու մոգերը, որոնք հрьяաներ չէին։ Հիսուս գովում է մի հավատքի դրսևորում, որը անգամ Իսրայելի մեջ չկա, ասում է։ Եվ այդ հավատքը դրսևորեց քանանացի կինը, որը հрья չէր։ Քիչ կամաց Հիսուսը ցույց է տալիս։ Նա գովում է հռոմեացի հարուրապետի հավատքը, որը իսրայելցի չէր, հрья չէր։ Իրենները գիտեն, մենակ իրենք են։ Մենք ենք ճշմարտադավանը, մենք ենք մենակ հավատացողը, մենք ենք մենակ ընտրվածը, մենք ենք, բայց այսպես Հիսուսի պատմության շուրջ շրջում են պատմություններ, կյանքի շուրջ շրջում են պատմություններ, որոնք որ կարծես թեթև ակնարկներ լինեն, որ չէ, սա տարածական է, սա մասսայական է, սա համաշխարհային է։ Սա նեղ ազգային կրոնական գաղափարների ծնունդ չէ։ Եկեք ասեմ, այդ հрьяաների բերել եք պաշտում եք այդ հрьяաների Աստծուն, հрьяաների Մեսիային եւ այլն, հрья ժողովուրդը, Աստծո ընտրյալ ժողովուրդն էր, որի միջոցով Աստված աշխարհին պիտի նվիրաբերեր իր որդին եւ այդ առաքելությունը իրականացավ ու փառք Տիրոջ դրա համար։ Հարուրապետը, որ ապաշխարեց, խաչի առաջին ծանունդը, խաչը մահից հետո առաջին ապաշխարողը, դու պատկերացնեք, Հիսուսը մահացավ, աշկերը փակեց, ու առաջին ապաշխարողը հռոմեացի հարուրապետն էր։ Հրյաների թշնամին ապաշխարեց, ընդունեց Իսրայելի Մեսիային։ Այս պատմությունն էլ նայենք, հա, իրար հետ, ուշադրություն դարձրեք, շատ հետաքրքիր է։ Այս մեկ ուզում եմ կարդալ, Հովանոս 12, 20-24։ Քանի մհույներ կային, տոնին երկրպագություն անելու ելնողներուն մեջ։ Ասոնք Փիլիպոսին եկան, որ Գալիլեայի Բեթսայդայեն էր, եւ կաղաչեին անոր ու կսեին. Տեր, կուզենք Հիսուսը տեսնել։ Փիլիպոսը եկավ եւ Անդրեասին ասավ, եւ հետո Անդրեաս ու Փիլիպոս մեկտեղ Հիսուսին ասին։ Հիսուսն ալ պատասխան տվավ անոնց եւ ասավ. ժամանակը հասավ, որ փառավորվի որդին մարդո։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե ցորենի հատը հողի մեջ ինալով չմեռնի, ինքը մենակ կմնա, բայց եթե մեռնի, շատ արդյունք կբերե։ Ամեն։ Երկու հույներ տոնի ժամանակ եկել էին Երուսաղեմ եւ ուզեցին Հիսուսին տեսնել։ Նրանք մոտեցան Փիլիպոսին եւ աղաչում էին, որ ուզում ենք Հիսուսին տեսնել։ Ովքեր էին այս երկու հույները, չգիտենք։ Ըստ մեր հայկական աղբյուրների որոշ աղբյուրներ ասում են, որ սրանք Եդեսիայի մեր հայ թագավոր Աբգարի ուղարկած երկու հոգիներն էին, որովհետև մեր պատմական աղբյուրներն ասում են, որ Աբգար թագավորը երկու հոգիներ ուղարկեց
Հիսուսի մոտ, որպեսզի խնդրի նրան, որ այցելի իր երկիր եւ բժշկի իրեն անբուժելի հիվանդությունից։ Աստվածաշնչում գրած է նրանք հույներ էին։ Բայց մի քիչ ավելի ավակ սերունդը կարող է վկայել, որ իմ ասածները ճշմարիտ են։ Օրինակ առաջ սովետի ժամանակ սովետական միության քաղաքացիները, երբ որ գնում էին արտասահման, նրանց բոլորին ասում էին ռուս։ Գիտեք, եւ միջազգային լեզուն մեր համար դա ռուսերենն էր։ Ես լեհական ինքնաթիռով էի թռնում, մեջը հայեր կային, դե Հայաստանից էր գնում, հետո Պոլշայից Հայաստան էր վերադառնում եւ այլն։ Ուրեմն այդ հայը բորտուղեկ ծորտուի հետ սկսեց ռուսերեն խոսալ, իսկ լեհերն ու ռուսները այդքան էլ լավ բարեկամներ չեն էլ իրար հետ։ Ես ուղեկ ծորտուին, որ միշտ բարեամպույր պետք է լինի, ասենց բան պետք է լինի, շատ ցիվիլ, սիրուն, գեղեցիկ ձև, բայց այս հայը որ սկսեց ռուսերեն խոսել, լեհ բորտուղեկ ծորտուի հետ, ասեց «Я не понимаю по-русски». Ռուսերեն ասեց, «Yani իմ այդ ռուսերեն մի խոսակ խեղդեմ քեզ»։ Մոտավորապես այսպես էր էլի իրանց բան, որովհետև իրար հետ չունեն, էլի դե պատմական պատճառներ ունեն, ռուսը լեհը իրար հետ խնդիրներ ունեն, մեր հայրն էլ միամիտ ընկելա մեջտեղներ, էլի ռուսերեն գիտի արտասահմանա, այս ասաղ ռուսերեն են իրայից խոսելու։ Այդպես էր, մեզ թվում էր թե այն ժամանակ այդպես բոլորը ռուսերեն գիտեն, էլի, դե մեր միակ իմացած օտար լեզուն քիչ թե շատ էդ էր։ Հիմա Հիսուսի ժամանակ ընդունված էր օտար երկրացիներին ասել հույներ։ Եվ միջազգային լեզուն հունարենն էր։ Հիմա չգիտեմ հային հույն են, սա էական չէ, բայց գիտենք որ հեթանոսներ էին։ Դե հաշվել որ առնում ենք մենք հայերս մի քիչ սիրում ենք բոլորին հայացնել։ Հիմա այս նոր ընտրված պապն էլ, գիտեք չէ որ ասում են հայ է արմատները։ Խծիծաղում եք, թուրքերն են ասում, մենք չենք ասում։ Թուրք պատմաբան դրել ասում է որ ինքը հայ է։ Մենք այնտեղ նստած ենք այդ Գերմանիայում այդ համաժողովի ժամանակ, ուրեմն ճաշի ժամն է, սիրուն մեծ հյուրանոց է, գեղեցիկ ճոխ։ Նստած ենք իրանց մեծ այդ ռեստորանում նստած, մեծ սեղան է, տարբեր ազգերից նստած, իրար հետ հաց ենք ուտում։ Մենք մի 4 հայով էստեղ ենք նստած։ Երկողքը եկան ամուսիններ, այսպես ասենց բավական կիրթ, բան, այսինքն Զրայսի մոժն է, կարելի է նստել ձեր կողքի եւ այլն։ Հա, նստեցին, բա որտեղից եք, այսինքն մենք Վրաստանից ենք, բայց ուկրաինացի ենք։ Այս մեր եղբայրը, որ նստած էր այդ կողքը, հարցրեց, ասեց, բա երկար վաղ եք ժամանակ եք Վրաստանում ապրում, բա ասեց, հա։ Մի հատ հայություն արեց մեր եղբայրը։ Գիտեք ինչ ասեց։ Ասեց, բա դուք գիտեք, որ վրացերենի այբուբենը հայերն են գրել։ Ես այդտեղ գլուխս բռնեցի։ Ուրեմն այս մեր կիրթ գրագետ խելացի ուկրաինացին, որ երկար տարիներ Վրաստանում ապրում, կորցրեց իրեն։ Այն փաստերը, որ դուք բերում եք, որ այբուբենը հայերն են գրել, այդ թագավորի անունները, որ դուք գրում եք, այդ ժամանակաշրջանում չեն ապրել, ուրիշ ժամանակաշրջան, չի կարա լինի, որ գնաց, կռիվը գնաց, այս մեր աղբերներ մենակ այդքանը գիտեր, էլի, որ այբուբենը հայերն են գրել, դրանից ավել էլ բան չգիտեր, էլի, ինքն էլ այդ պատմական բաներ բերեց ու ֆրացել է ինձ նայում, ասենց յանի ես այս ֆոն սկսել ես անեցել շարունակի, ինձ պետք է զարտարի մնա, դնեմ իրան բացատրեմ մեզ ռոպ աշտոստը, ուզում է ընդունի, ուզում է չի ընդունի, իրանց գործն է, հա, ունեցել չի, որ գիտեք ինչ, որ պարզվեց, փաստերը բերվեց, որ վրացիների այբուբենը հայերն են գրել, մենք դրա համար Նոբելյան մրցանակ պետք է ստանանք, հա, կամ չգիտեմ, մեր տնտեսությունը հեսա զարգանալու է, կամ մեր սահմանները մեծանալու են, հա, այս հույները հայ էին, կամ հայ չէին, էական չի, այս պատմության մեջ գեղեցիկ մի քանի բաներ կան, առաջինը, երբ որ այս հույները մոտենում են, ուզում են տեսնել Հիսուսին, նախ մոտենում են Փիլիպոսին,
որ Գալիլեայի Բեթսայդայից էր եւ կաղաչեին, որ Հիսուսը տեսնեն։ Մի քիչ ճիշտ ասած, այստեղ հայություն տեսնում եմ, մարդ են գցում մեջտեղը։ Ասենք ուրիշները, որ մոտենում են Հիսուսին միշտ ուղիղ մոտենում են, էլի ասեն գալիս ուղիղ մոտենում են, մենք միշտ միշտորդ ենք ման գալիս, ծանոթ ենք ման գալիս ու նշվածը որտեղացի էր, Բեթսայդայից էր Փիլիպոսը, Բեթսայդայում ոնց ուզում աներ հայկական համայնք կլիներ։ Կարող ասել են, ես ինչին ճանաչում ես, այն ինչին ճանաչում ես, պարզվել է, որ Բեթսայդայում Փիլիպոսը նրան էր ճանաչում, նրանք են ճանաչում, ասում են լավ, կարաս բանանես Հիսուսին տեսնենք։ Դրա համար այսի մի քիչ ինձ համար ավելի հավանական է, որ հայ էին։ Այս պահը։ Լավ, կատակը մի կողմ։ Բայց այս խոսակցությունը, որ Փիլիպոսը, հետո Փիլիպոսը ասում է մոտենում է Անդրեասին։ Գիտեք ինչի մասին է սա խոսում, որ խնդիրը այդքան պարզ չէր։ Ինչ եք կարծում, Փիլիպոսը ուղիղ մուտք չուներ Հիսուսի մոտ։ Պետք է անպայման Անդրեասի միջոցով մոտենար Հիսուսին։ Մտածել եք երբևէ սրա մասին։ Գիտեք խնդիրը ինչ էր։ Խնդիրը կայանում էր նրանում, որ հեթանոս մարդիկ, որոնք որ ըստ հրեական մտածելակերպի իրանք պիղծ են, հեթանոս են, հիմա եկել են մեր ճանաչած, մեր ընդունած Իսրայելի մեսիային են ուզում մոտենան։ Եվ Փիլիպոսը չի համարձակվում մենակ այս հարցին լուծում գտնել, լուծում տալ։ Այստեղ խնդիր կա, այստեղ հարց կա, դրա համար ինքը կարիք է ունենում նաև Անդրեասի հետ խոսելու, որ այս հեթանոսները, որոնք ըստ հրեաների պիղծ էին, ուզում են մոտենան մեր մեսիային, մեր սուրբին։ Սա նորմալ է, նորմալ չէ, սա հնարավոր է, հնարավոր չէ, սա ճիշտ է, սա սխալ է։ Եվ երկու հոգի իրար հետ գալիս են մի կարծիքի, որ ամենաճիշտը մոտենանք անձամբ Հիսուսին ասենք։ Հասկանում եք հարցը։ Այլապես Փիլիպոսը ինքն էլ կարար անձամբ մոտենար Հիսուսին։ Այստեղ նաև երևում է, որ այս հույները իրենք տեղեկացված էին հրեական մշակույթի հետ։ Եվ իրենք իրենց արժան չեն համարում միանգամից մոտենալ Հիսուսին։ Ավելի ցածր տեղից են սկսում։ Եվ Հիսուսի պատասխանը, Հիսուսն էլ պատասխան տվավ անոնց եւ ասավ. ժամանակը հասավ, որ փառավորվի մարդու որդին։ Լսեք, ժամանակը հասավ, որ փառավորվի մարդու որդին։ Այդ ինչ փառավորման մասին էր խոսքը։ Դա իր համաշխարհային ճանաչման մասին էր խոսքը։ Որ ինքը պետք է փառավորվի, ինքը պետք է ճանաչվի, ինքը պետք է ընդունվի ազգերի ու ժողովուրդների կողմից։ Եվ հաջորդիվ խոսքն ասում է, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե ցորենի հատը հողի մեջ ընկնելով չմեռնի, ինքը մենակ կմնա, բայց եթե մեռնի, շատ արդյունք պիտի բերի։ Եթե ինքը չմեռներ, ինքը մենակ էր մնալու։ Այսինքն իր ազգի, իր ժողովրդի սահմաններում եւ վերջ։ Բայց իր մահով է ցորենը, երբ որ հողի մեջ թաղվում է, մեռնում է, այն ժամանակ ինքը ծիլ տալիս եւ մեկի տեղ 30, մեկի տեղ 60, մեկի տեղ 100, չէ՞, ցորենահատիկ։ Այսինքն իր մահով պիտի բազմապատկվեր այդ գործը եւ ազգերի ու ժողովրդների մեջ պիտի ճանաչվեր եւ պետք է ընդունվեր նա։ Եվ այդ ճշտամությունը պետք է վերանար։ Այս բոլոր պատմությունները հող էին նախապատրաստում գալիք հաշտության համար։ Հովանու 15-ում կարդում ենք 13-ից 15 համարներում ասկի ավելի մեծ սեր չկա, մեկը չի կարող ունենալ, որ մեկը իր կյանքը բարեկամների համար դնե, լսեք, դուք իմ բարեկամներն եք, եթե անելու ունեք ինչ որ ես ձեզ պատվիրեցի, սրանից հետո ձեզ ծառա չեմ անվանում, վասնզի ծառան չգիտի, թե իր տերը ինչ կնե, ես ձեզ բարեկամ անվանեցի, վասնզի այն ամեն բաները, որոնք իմ հորմես լսեցի, ձեզ հայտնեցի, ամեն։ Ճշտամությունը վերացված է,
Վերցված է թշնամությունը։ Այլևս ձեզ ես չեմ նկատում, ես ձեզ չեմ նայում որպես ծառաներ, այլ ես ձեզ նայում եմ որպես բարեկամներ, որպես ընկերներ։ Փոխվում է վերաբերմունքը, փոխվում է հարաբերությունը։ Աստծո աչքին այլևս ես եւ դու որպես իր ծառաները չենք գերված թշնամիներ, այլ բարեկամներ, սիրո ծնունդ որպես բարեկամ։ Հիսուսը նոր որակ հաղորդեց ծառայի կարգավիճակում եղող մարդու դարձրեց բարեկամ, ընկեր։ Մեկ մարմնով գրված է, մեկ մարմնով, այսինքն եկեղեցով։ Այդ մեկ մարմինը եկեղեցին է, իսկ եկեղեցին չի կարող լինել, կրկնում եմ, ազգային։ Դա սխալ ընկալում է։ Եկեղեցին միջազգային է, տարբեր ազգերից բաղկացած։ Քրիստոսի մեջ չկա այդ տարանջատումը։ Քրիստոսում մենք մեկ ենք, սպանված է թշնամությունը։ Եփեսացիս 4 եւ 5 համարներն ասում է. մեկ մարմին, մեկ հոգի, ինչպես կանչվեցաք ձեր կոչումին մեջ, մեկ հույսովը, Տերը մեկ է, հավատքը մեկ, մկրտությունը մեկ։ Այլևս Քրիստոսի մեջ մենք մեկ ենք։ Քրիստոսի եկեղեցին մեկ է։ Ինչ անուն ուզում եք կրել, դա կկոչվի ավետարանական, դա կկոչվի մկրտական, դա կկոչվի առաքելական, դա կկոչվի կաթոլիկ, դա կկոչվի ինչ ուզում եք կոչվի։ Քրիստոսի եկեղեցին մեկ է, Քրիստոս չունի զանազան եկեղեցիներ, Քրիստոս ունի մեկ եկեղեցի, դրա համար Քրիստոսում եղողը իմ եղբայրն է եւ իմ քույրն է։ Քրիստոսում եղողը մեկ եկեղեցու մեջ է, Քրիստոսի եկեղեցու մեջ է։ Քրիստոսում եղողի միջև չի կարող լինել թշնամանք, անհանդուրժողականություն, չի կարող լինել։ Չի կարող մեկը կռիվ անի մյուսի հետ, ինչա թե ինքը առաքելական է գնում, կամ մյուսը կաթոլիկ է գնում, կամ մյուսը ուղղափառ է գնում, կամ մյուսը ավետարանական է գնում։ Դու Քրիստոսի մեջ ես, թե ոչ։ Եթե մենք Քրիստոսի մեջ ենք, մենք մեկ ենք Հիսուս Քրիստոսում։ Եթե մենք հաղորդվում ենք Քրիստոսի մարմնի եւ արյան հետ ենք հաղորդվում, մեր մեջ նույն բնությունն է, աստվածային բնությունն է բնակություն հաստատում։ Քո մեջ նույն բնությունը, աստվածային բնությունն է բնակություն հաստատում։ Մենք երգում ենք շարականը Քրիստոս ի մեջ մեր հայտնեցավ, որպես Աստված ազգ բազմեցավ։ Եվ այդ հայտնությունը մեր մեջ է բնակություն հաստատում, քո մեջ է բնակություն հաստատում։ Ուստի մենք չենք կարող տարբեր գաղափարների պատճառով անջատվել իրարից, բաժանվել իրարից, տարբեր գաղափարների, տարբեր կարծիքների պատճառով, տարբեր կուսակցական կամ չգիտեմ կրոնական որոշ հարցերի շուրջ զանազանություններ ունելու պատճառով մենք չենք կարող բաժանվել։ Մենք իրավունք չունենք բաժանվելու։ Մենք իրավունք չունենք տարանջատելու, որտեղ մենք մեկ ենք Հիսուս Քրիստոսում։ Քրիստոս չունի տարբեր եկեղեցիներ։ Քրիստոս ունի մեկ եկեղեցի բոլոր եկեղեցիների մեջ։ Մեկ եկեղեցի, փրկյալների խումբը, մեկ մարմին։ Բաժանությունը Աստծուց չէ։ Տարանջատումները Աստծուց չեն։ Պողոսը հանդիմանում է Կորինթացիներին, ասում է, ես լսել եմ, որ ձեր մեջ ոմանք ասում են, ես Պողոսյան եմ, մյուսն ասում է, ես Ապողոսյանն եմ, ուրիշն ասում է, ես Կեփասյանն եմ, ուրիշներն են ասում են Քրիստոսյան են կամ Հիսուսյան են եւ այլն, եւ այսպես շարունակ, ասում է, սա մարմնավոր երևույթ է, սա հոգեվոր երևույթ չէ։ Ոչ Պողոսն է մեռել ձեզ համար, ոչ Ապողոսը, ոչ Թադեոսը, ոչ Բարթոլոմեոսը, ոչ Գրիգոր Լուսավորիչն է մեռել քեզ համար, ոչ էլ Մարտին Լյութերը։ Ինձ համար Քրիստոսն է մեռել, քեզ համար Քրիստոսն է մեռել։ Հավատում ես Հիսուսին, հավատում ես Քրիստոսին, ես էլ եմ հավատում, մենք մեկ ենք Հիսուս Քրիստոսով։ Զգույշ եղեք, որ նեղ եկեղեցական պիտակները ճակատներիդ կպցրած ման չգաք։ Զգույշ եղեք, կրկնում եմ, զգույշ եղեք, որ նեղ եկեղեցական անվանումներն ու պիտակները ճակատներիդ կպցրած ման չգաք։
Եղիր ոչ թե ավետարանական, ոչ թե մկրտական, ոչ թե կաթոլիկ կամ ուղղափառ կամ առաքելական, այլ եղիր Քրիստոսի հետևորդ։ Գնային եկեղեցին, որտեղ որ հոգից շինություն է ստանում, որտեղ որ Աստծո խոսքով ես սնվում եւ աճում ու զորանում, Տերը օրհնի քեզ, մի արի այստեղ, եթե սա չէ քոնը, եթե այստեղ քեզ չես զգում հարմարավետ, խնդիր չկա, մի արի, բայց Քրիստոսի մեջ եղիր ու սիրի նրանց, ովքեր որ Քրիստոսի մեջ են, ընդունի նրանց, ովքեր որ Քրիստոսի մեջ են, որովհետեւ Քրիստոս բաժանված չէ, նրա մարմինը բաժանված չէ, նա մեկ է։ Նրա հագուստը չպատրեցին, իրար մեջ չարեցին։ Մարգարեություն կար, չարեցին, մեկ պահեցին, որովհետեւ իր եկեղեցին չի կարա պատրված լինի։ Այսօր պատրված է։ Բայց ոչ Աստծո աչքին։ Աստված դարձյալ ունի մեկ եկեղեցի։ Եվ կարևորը սա է, թե ոչ թե դու Գողգոթայից ես, թե Գողգոթայից չես, ոչ թե դու Բեթելից ես կամ Վերնատնից ես կամ այս իշտեղից ես, այլ կարևորը դու Քրիստոսի մեջ ես, թե ոչ։ Սա է կարևորը։ 17 եւ վերջին։ Եվ եկավ խաղաղություն քարոզեց ձեզ, որ հեռու եք, եւ անոնց, որ մոտ են։ Ամեն։ Եկավ խաղաղություն քարոզեց, ավետարանեց խաղաղություն։ Խաղաղություն մեր հոգիներին, մեր սրտերին, մեր մտքերին, խաղաղություն Աստծո հետ եւ խաղաղություն իրարու հետ։ Էսա խաչի խորհուրդը։ Քրիստոսի մեջ, Քրիստոսում մենք Աստծո հետ խաղաղություն գտանք, կապը հաստատվեց։ Քրիստոսում մենք ես եւ դու Քրիստոսի մեջ կապը հաստատվեց, խաղաղություն գտանք։ Ուղղայած եւ հորիզոնական։ Սա է հաշտության խորհուրդը։ Խաչը հաշտության խորհուրդն է։ Խաչվեց, միավորվեց։ Մարդ եւ Աստված հարաբերությունները եւ մարդ հարաբերությունները։ Այս խաղաղության ավետարանը թող քարոզվի այսօր։ Խաղաղություն քարոզեք։ Մի ընկեք մարդկանց կողմից ստեղծված, չարի կողմից ստեղծված այդ բաժանումների ծուղակը։ Մի ընկեք սիրելիներս։ Այս բաժանումները, եթե դուք մտաք սրա մեջ, շարունակվելու է։ Վերջ չկա։ Դուք ձեր մեջ խաղաղ չեք լինելու։ Ինքներդ ձեզ հետ ու գիշերը չեք իմանալու ձեզ որտեղ հանեք պարկացնեք։ Անհաշտությունը, որ մտավ մարդու մեջ, նա անհաշտ է լինելու պետության հետ, ղեկավարների հետ, եկեղեցու հետ, իրարու հետ, եղբայրների հետ, քույրերի հետ, ամուսնու հետ, կնոջ հետ, երեխեքի հետ, ինքը իր հետ։ Բայց երբ որ Քրիստոսի մեջ ենք, մենք հաշտության մեջ ենք։ Վերջացնեմ եւս մեկ հատված կարդալով Եսայի մարգարեություն 57-րդ գլուխ 15-ից 19 համարները։ Քանզի այսպես է ասում բարձրը եւ բարձրյալը, որ հավիտենականության մեջ կբնակվի, անոր անունը սուրբ է։ Ես բարձր ու սուրբ տեղը կբնակվեմ, բայց կոտրած ու խոնար հոգի ունեցողի հետ եմ, որովհետեւ խոնարներուն հոգին կենթանացնեմ եւ կոտրած սրտերը ապրեցնեմ, քանզի հավիտյան պիտի չվիճեմ ու միշտ պիտի չբարկանամ, վասնզի իմ առջևս հոգիները պիտի մարեն եւ այն կյանքերը, որոնք ես ստեղծեցի։ Անոր ագահության, անօրինության համար բարկացա ու զանիկա զարկի, իմ երեսս ծածկեցի ու սրդողեցա, բայց ապստամբը իր կամքին ճամփուն հետևեցավ։ Սիրելիներս, խոնարեցնենք մեր սրտերը Տիրոջ առաջ, որովհետև Աստված չի ուզում մեր այդ հավիտյան վիճի, նա ուզում է հաշտվել, եւ այդ հաշտության ձեռքը մեկնված է Հիսուս Քրիստոսով։ Եթե ապստամբ ենք, եթե շարունակում ենք Աստծո առաջ ապստամբությամբ քայլել, չենք ընդունում Աստծո հաշտության ձեռքը, ցավոք պիտի մարենք, պիտի կորչենք մեր ապստամբության մեջ, բայց եթե խոնարհվենք ու հաշտվենք եւ ընդունենք Քրիստոսի գործը, խաղաղարար գործը մեր կյանքում, Աստծո հաշտության ձեռքը պիտի սեղմենք։ Միքելանջելոն հրաշալի նկար ունի Աստծո ձեռքը պարզած Ադամին։ Բայց եթե ուշադրություն դարձնենք այդ նկարին, կտեսնենք այնտեղ փոքրիկ արանք կա մատերի միջև։
Հիսուս եկավ այդ երկու ձեռքերը միավորելու։ Աստծո եւ քո ձեռքը միավորելու։ Ընդունիր այս հաշտության падգամը, այս խաղաղության падգամը, ապաշխարիր մեղքերդ խոստովանիր, Տերը ներելու է, ընդունելու է եւ հավիտյանական կյանք է շնորհելու։ Իրեն փառք հավիտյանս ամեն։